Հերթական ծաղկաձորյան երորդյա հավաքանգիստ այս անգամ ջավախցի 200 ուսանողների համար ռեպորտաժ ծաղկաձորից։ Մշակույթի նախարար Արմեն Ամիրյանը Լոռու մարզում էր 300 000 դրամ աջակցություն երիտասարդներին, մի շարք խոստումներ, նաև գործուն առաջարկների պահանջ, ինչ հանձնարարականներ է հնչեցրել նախարարը ենթակայության տակ գործող հիմնարկներում։ Աշխատանքային խորհրդակցություն Լոռու մարզպետարանում մարզպետը խոսել է շաբաթվա անելիքներից։ Վանաձոր համայնքի ավականու հերթական նիստը նորից չկայացավ, այս անգամ բացականեր կային նաև հանրապետականներից ու դաշնակցականներից։ Պայթյուն Լոռու մարզում մեքենանայրվել է, վարորդին տարբեր վնասվածքներով տեղափոխել են հիվանդանոց, և Կատնաջուր համայնքի դպրոցականները այցելել են մարզպետարան։ Նշված թեմաների մանրամասներով հանդիպելու ենք ուղիղ 20:55-ին, հետևեք մեր աշխատանքին։